Ողջույն սիրելիներ, իմ հարազատներ, իմ բարեկամներ, իմ սիրելի հետևորդներ, ինչպես եք, հուսով եմ, որ շատ լավ եք։ Այսօր մեզ մոտ ամսի 23-ն է, ինչպես ասել էի, այսօր մենք հրավիրված ենք, գնում ենք Լոս Անջելես, ամբողջ ճանապարհին ճիշտն ասած չնկարեցի, որովհետև հոգնած էի, մի տեսակ չէր ստացվում, բայց որոշեցի հիմա նկարել ձեզ համար եւ ցույց տալ շատ հետաքրքիր նորությունով, թե ես որտեղ եմ գտնվում այժմ։ Ամսի 21-ին մենք եկանք Սանտա Բարբարա, որտեղ իմ բնակարանն է, եւ ամսի 21-ին ես առաջին անգամ եկա իմ բնակարան եւ շատ ուրախ եմ եւ ուզում եմ անպայման կիսվել ձեզ հետ եւ ասել, սա իմ բնակարանն է, արդեն 2 օր է ես այստեղ եմ, հանգստանում եմ, հիմա պետք է գնանք Լոս Անջելես, որպեսզի մասնակցենք փարթիին, սիրելիներ։ Ես ձեզ ցույց կտամ իմ բնակարանը, բայց ոչ այսօր, որովհետեւ ժամանակ չկա, հիմա պատրաստվում եմ, ուզում եմ, որ ցույց տալ, երբ որ արթնանում եմ, ես ինչից եմ սկսում, ասենք վաննայի սենյակն է, սկսում ենք շաուերից, լողանալուց եւ դեմքը մաքրելուց եւ պետք է անեմ մի փոքր մեյքափ, պատրաստեմ, որպեսզի գնանք Լոս Անջելես։ Ահա այստեղ գտնվում են իրերը, որոնցից օգտվում եմ առավոտյան եւ երեկոյան։ Ահա արդեն ես ինչպես տեսակ հարդարել էի իմ մազերը, սա արթուկն է եւ սանրը։ Ահա։ Եվ այստեղ ատամի խոզանակը եւ պաստան, ահա օգտվում եմ այս պաստայից պարտադիր, որովհետև ինձ համար ամենալավ ատամի մածուկն է։ Սա օգտագործում եմ որպես չքրտնելու համար, այսպիսի սպրեյ է, որպիսի չքրտնել շատ հարմար են եւ լավը, սա ես գնել եմ Whole Food Market-ից, սրանք նույնպես, սա էլ թաց սալֆետկաների տեսքով են, երբ որ շատ ժամանակ ես պահում եմ պայուսակիս մեջ։ Սա դեմքը մաքրելու, այսպես մատերը մցնում ես եւ այսպես դեմքը լվանում ես այս սրանով եւ ես դեմքս լվանում եմ deep clean scrub այսի շատ խորքից մաքրում է եւ բացում ամբողջ ծակոտիները, մաքրում շատ լավ եւ շատ հարմար է սա, լավ մաքրում է դեմքը։ Դրանից հետո օգտագործում եմ առավոտյան եւ երեկոյի համար կրեմները, սրանք նույնպես գնել եմ Whole Food Market խանութից, ովքեր ապրում են Ամերիկայում, կիմանան, մերն կիմանա սրանք, սա էլ աչքերի համար է, աչքերի կողքերն են քսում, սա նույնպես, սա էլ օգտագործում եմ, երբ որ մազերս գալիս է մի փոքր, արմատները, սա փչում եմ արմատների վրա եւ ինքը ծածկում է, սևացնում է եւ ծածկում է սպիտակ արմատները, սա շտապ օգնություն է, ոչ թե ամեն անգամ ես սա օգտագործում եմ, սա ուղղակի շտապ օգնության համար, երբ որ ինձ անհրաժեշտ է, այդ ժամանակ մազերս ներկած չի չեմ հասցրել ներկել եւ սա ես անպայման օգնության է ինձ գալիս եւ արմատները ծածկում եմ։ Եթե հետաքրքիր կլինի, ինձ գրեք, ես 1 օր ցույց կտամ սրա օգտագործման ձևը, թե եւ ինչպես է ստացվում, երբ որ օգտագործում ենք, ներկում ենք, օգտագործելուց հետո L'Oreal ֆիրմայի արտադրանքն է, շատ լավն է, ես սրանից անգամ մի հաճե մի 2 հատ ունեմ գնել եմ։
Սա վազելին է այսպես, եթե հիշում եք մեր վազելինները առաջվա, այսպես օգտագործում եմ, շատ փափուկ վազելին են, սրանք աչքերի համար են, երբ որ աչքերը չորանում է, հոգնում է, մռմռում է, սրանք գցում ենք եւ շատ օգնում են այդ եւ հանգստացնում են աչքերը, սրանք եմ օգտագործում, fresh թարմացնում է, ահա այս ամենը ես պահում եմ այս պայուսակից մեջ եմ պահում, հանեցի ուղղակի որ ցույց տայի, այստեղ էլ իմ մեյքափներն են, որոնք ես օգտագործում եմ, հիմա կբացենք, այսպես, ահա ունի կախիչ, մենք կարող ենք սա կախել ինչ-որ մի տեղից, որ պատրաստ լինի օգտագործենք, ահա այստեղ կրեմ է, սա թշերը կարմրացնելու համար, սա փայլ է, որ կսում են դեմքին, պամադա, սա էլ այստեղ կրեմ է, որ ծածկում է սև կետիկները, դեմքի վրայի լաքաները, սա իմ, բացեմ հեսա, սա իմ տուշն է, որից ես օգտվում եմ, ես միայն այս տուշն եմ օգտագործում, այստեղ արժե $30, L'Oreal ֆիրմայի Lancome տուշն է, շատ լավն է, սրանք շատ լավն են, և այստեղ ունեմ ահա այս ծեները, այստեղ ինչ ունեմ, այստեղ էլ կա, այստեղ նույնպես կրեմ է, այս կրեմն է, Sephora շատ լավ կրեմ է, այս կրեմի հետ, այս կրեմը շատ հետաքրքիր կրեմ է, իր հետ կա նաև կրեմ, որը պահպանում է արևի ճառագայթից դեմքը, արևի ճառագայթից պահպանելու համար, և ինքը շատ լավ կրեմ է դեմքի համար, ոչ թե միայն արևի ճառագայթն է պահպանում, այլ և կրեմ է և այդպիսի կրեմ է ընդգրկում իր մեջ, սա էլ է դեմքի կրեմ, հիմա պետք է տեսնենք, որ կրեմը պետք է օգտագործենք, սրանք բոլորը ես գնել եմ ֆիրմա խանութից, ահա այսպիսի, սա էլ այսպիսի կրեմ է, սա ձեռքի կրեմ է, շատ լավ կրեմ է, ձեռքի այստեղ խոզանակներն են, մատիտ է, ահա, այստեղ էլ տեսնենք ինչ ունենք այս գրպանի մեջ էլ, հա, հայլի, պինցետ և մկրատ, ունեմ այս հայլիից, որը որ շատ ինքը 10-24 անգամ մեծ է ցույց տալիս, շատ եմ սիրում այս այլիները և անգամ ուղարկում եմ, երբ որ պասիլկա եմ անում, սա էլ իմ պինցետը, դե այսպես սիրելիներ, դե անցնենք մեյքափին, շատ արագ պատրաստվենք, որովհետև պետք է դուրս գանք արդեն, նախքան վիդեո նկարելը ես արդեն օգտագործել էի Day Cream դեմքիս լվանալուց հետո, որպեսզի անցնի մի քիչ ժամանակ, որպեսզի օգտագործենք արդեն դեմքի կրեմը, ես օգտագործելու եմ հիմա այս կրեմը, խոզանակով, երբ որ կրեմ ենք օգտագործում, կրեմ ենք քսում դեմքին, չենք մոռանում անպայման վզի մասին,
Ես ունեմ տեսանյութ, անցած տարվա տեսանյութ, անցած տարի եմ նկարել, այնտեղ պատմել եմ, որ իմ մազերը ես ինքս եմ կտրում, ես ինքս եմ ներկում, որովհետև ունեմ հիմնական պատճառ, մեկ անգամ գնացել եմ գեղեցկության սրահ, մազերը շատ երկար էր, մենք առիթ ունեինք, գնացի, որ կտրեին, սարքեին, ասեցի, որ ես ձև կտրեք, իրանք կտրեցին այնպես, ինչպես որ իրենք գիտեին, երբ որ արդեն վերջացրեցին, ես իմ մազերը տեսա, ես չգիտեմ, շոկի մեջ էի, եւ ես եկա տուն, լացելով ամբողջ ճանապարհին, ինձ թվում էր ամբողջը ինձ են նայում, ժողովուրդը, եւ այդպես վազել եմ տուն, նորից ես մազերս լվացել եմ, եւ ես ինքս նորից կտրել եմ, նոր ինքս սարքել եմ մազերս, հարդարել եմ, եւ չգիտեմ, ինչ ձևով առանց տրամադրության գնացել եմ, մասնակցել եմ այդ առիթին, այդ իսկ պատճառով ես ընդհանրապես իմ մազերը չեմ տալիս վարսավիրի ձեռ, արդեն խրատվել եմ այդ մի անգամով, դրանից հետո ես ինքս սովորել եմ, թե ինչպես կտրել իմ մազերը, ես շատ ընդունակ եմ, ասեմ ձեզ, կարող եմ տեսնել շուղագործություն, ամեն ինչ մազերի կտրել, ընկերուհուս հետ գնացել եմ վարսավիրանոց, տեսել եմ իր մազերը ոնց են կտրում մի քանի անգամ, ինձ համար երիք է, դա եղել է ինձ համար դաս, ես ինքս առանց հայլի, անգամ հետև նամասը կտրում եմ, նայեք, շատ արագ կտրում եմ, շատ արագ ֆենում եմ, շատ արագ արդուկում եմ, ամեն ձևի, հիմա ես ինքս պատրաստել եմ եւ բանա, որովհետեւ իրանք սարքում են այն ձև, մազերը հարդարում են, անընդհատ այս ձև եմ անում, ես ինչ է դուրս չի գալիս, թե ինչ են անում, ես ասում եմ, այս ձև արեք, իրանք այն ձև են անում, իրանք ինչպես որ գիտեն սիրելիներ, դե ինչ, ամեն ինչ ես եմ անում ինձ համար, որտեւ ես ունեմ մկրատ, ունեմ սանր, ես կարող եմ կտրել այնպես, ինչպես որ ես դուր է գալիս, ինչպես որ ես սիրում եմ, այդպես էլ ես և հարդարում եմ և ամեն ինչ ես եմ անում ինքս իմ ձեռքով, ահա, վերջացրեցինք կրեմը, ասեմ, որ ձեռքերս արդեն կրեմ կսել եմ, ահա, կրեմներից վերջացրեցինք, հիմա ես այստեղ կօգտագործեմ կարմրացնող մի փոքր շատ հետև, ես շատ չեմ բանանում, շատ հետև, մի փոքր աննկատ այսպես կինը պետք է լինի միշտ խնամված և հարդարված կապ չունի, թե կինը ինչ տարիքում է պետք է միշտ լինի գեղեցիկ և հարդարված օգտագործելու եմ հոնքերիս համար այս մատիտը, բայց չգիտեմ մտելա մեջը դուրս չի գալիս, հլը փորձեմ ինչ եղավ սրան մամի թեթև այսպես կմաքրենք ես այստեղ ունեմ այստեղ շատ բաներ ունեմ, էլի ցույց կտամ ձեզ այստեղ ունեմ բինտ որով հիմա մենք կմաքրենք հոնքերը, որովհետև ինչքան էլ որ չլինի, հոնքերին կրեմ կսված կլինի, այսպես,
Սա էլ այսպես, ահա, հիմա մի փոքր մի թեթև սա գնել եմ Նորստրոմից, այստեղ ապրողները կիմանան, շատ ընտիր բաներ ունեմ սրանցից, ծեներ, ինչ եք ասում, չգիտեմ, սրանցից ունեմ, դեռ չեմ բերել այստեղ, կբերեմ և ցույց կտամ ձեզ, ահա, հիմա վերցնելու ենք սա այս սպիտակ բաց գույնը և կսելու ենք կոպերի տարածքում, այսպես, հիմա խոզանակը փոխելու ենք և այս մեկն ենք կսելու, այս Սա էլ այսպես, շատ հեշտ և հասարակ երեխեք ջան, այնպես որ դժվար ոչինչ չկա, ահա, հիմա էլ անցնում ենք թարթիչները ներկելուն, անցած անգամ տեսա մեր Անահիտը, մեր ընկերներից, բաժանորդներից, Սավ, Ան, ոնց որ բանը, բայց անունը Անահիտ է, ինչքան տուշ է անում, անպայման լղոզվում է, բայց իմ մոտ այդպես չէ, տեսեք ինչ գեղեցիկ ստացվեց, երբեք չի քսվում կողքերը, Մեզ մոտ մեծ կանայք տատիկները 80 անգամ 90 տարեկան շատ խնամված մեքենաների ռուլին նստած իրենց հարցերը լուծում են, դուրս են գալիս և շատ խնամված մազերով, եղունգներով նայում ես հավեսդ գալիս է, իսկ մեզ մոտ որ դառնում են մի 50 տարեկան ասում են, դե արդեն մեծ ենք, էլ ինչ բան, 50 տարեկանից հետո նոր ընդհակառակը հոգսերից, տուն սարքելուց, տուն կառուցելուց, երեխաները մեծացնելուց, արդեն այդ պիրիոդը անցած է լինում, դրանից հետո արդեն իսկական կյանքը վայելելու ժամանակն է թոռների հետ, ավելի քաղցր, ավելի համով, չգիտեմ, մի ուրիշ կյանք է սկսվում արդեն, այն ժամանակ, երբ որ ջահել ես շատ զբաղված ես լինում, անգամ քո երեխեքի մեծանալը չես զգում, այնքան զբաղված ես, այ հիմա ինչի համար ենք մենք միշտ ասում, որ թոռը շատ քաղցր է, իմանայինք թոռը այսքան քաղցր է, միանգամից թոռ կունենայինք, ինչի համար, որովհետև մենք հիմա ավելի շատ ենք հասկանում, մենք հիմա ավելի շատ ենք զգում այդ քաղցրությունը, դրա համար թոռը քաղցր է, մեր երեխաների ժամանակ չի լինում, մենք այդ հաճույք, այդ մեծանալը զգանք, այդ քաղցրությունը, էլի շատ քաղցր են, էլի շատ ենք սիրում, բայց շատ արագ է անցնում, որովհետև շատ զբաղված ենք լինում երիտասարդ տարիքում, այ հիմա իսկական ժամանակն է վայելելու ամեն ձևի, սիրելիներ,
Ահա։ Սա էլ իմ նայեք, ասեք, որ գեղեցիկ է, արդեն ես պատրաստ եմ, մնում է շրթներկ և վերջ։ Շրթներկ ուղղակի դեռ չգիտեմ ինչ շոր եմ հագնելու, ես երևի ուրիշ պամադակ կսեմ, ուղղակի մի թեթև տոն տալու համար, գույն շատ թեթև էսի այդ գույնը կքսեմ։ Սիրելիներ, ասեք, որ գեղեցիկ եղավ։ Դե ինչ սիրելիներ, հա, եկեք այստեղ էլ ցույց տամ, դե ցույց եմ տվել։ Ահա այստեղ էլ են տարբեր տեսակի կրեմները, կրունկների համար, ոտքերի համար, քրտնելու համար, դեզադորները, ձեռքի կրեմները, շամպուններ և այլն, այնտեղ կա սանիտայզինգ, աչքիները մաքրելու համար, տեսնում եք այսպիսի թաց, չգիտեմ, կտորներ և այլն, մազի յուղ, այստեղ ունեմ շատ լավնա մազի յուղա սա, փայլացնելու համար, սա նույնպես, մի խոսքով կրեմներ են, սա էլ էլի all in one, սա էլ է արդեն դեմքը մաքրելու համար, դեմքի սքրաբ է, այստեղ ականջի չոփիկներն են, այստեղ իմ օճառն է հատուկ դեմքս լվանալու համար, հեսա բասեմ, ցույց տամ, ինքը ծովի աղից, թե ջրից պատրաստված, ես էլի գնել եմ Whole Food Market-ից, այսպիսի օճառ է, շատ լավ են մաքրում ես օճառները դեմքը, այստեղ ատամների արանքները մաքրելու խոզանակներն են, սա նույնպես վազելին է, այստեղ նույնպես դեզադորն է, մազերի յուղը էլի փայլ է տալիս, սրանք մազերս երբ որ հարդարում եմ, այդ ժամանակ ամրացնում եմ մազերիս և այսպես, այլ աչկիները մաքրելու, ահա, այստեղ թող մնա։ Դե ինչ սիրելիներ, այսքանով շատ արագի մեջ պատրաստվեցի, այսինքն մեյքափ արեցի, դե հիմա գնանք արդեն հագնվենք, պատրաստվենք, որպեսզի դուրս գանք։ Դե գնացինք սիրելիներ։ Աղջիկներ ջան, մոռացա ասեմ, որ սրանից պարտադիր պետք է կսենք, որովհետև փայլ և մի փոքր գույն է տալիս, որպեսզի դեմքը չլինի սփռտնած, այդպես ասեմ, շատ սիրուն գույն է տալիս։ Եվ փայլ, այսպես կսում ենք։ Տեսեք ինչպես սպիտակությունը, սփռտնացությունը փոխեց դեմքի։ Դե գնացինք սիրելիներ, սիրելիներ, ես արդեն պատրաստ եմ, դե գնացինք, մեզ բարի ժամանց, ձեզ բարի դիտում, դե կհանդիպենք այնտեղ փարթիի տեղը, գնացինք։